Business Forum 2026։ Գլխավոր հովանավոր Partners Business Club, գործարար համայնք, որտեղ կապերը ստեղծում են արժեք։ Հովանավորներ՝ Ռենա ընկերություն, Իրանի խոշորագույն ընկերությունների պաշտոնական ներկայացուցիչը և ուղիղ ներկրողը Հայաստանում՝ ի դեմս Ռեզա Նաֆեզիի։ Փիա Բաջան ընկերություն, շինարարական նյութերի փորձարկման և սերտիֆիկացման ոլորտի վստահելի և հեղինակավոր գործընկեր։ Պողոսյան Group, արտաքին գովազդային արտադրության ժամանակակից լուծումներ։ Մանուկյան Company, որակ, ավանդույթ և հայկական գինեգործական մշակույթ։ Կազմակերպիչ Global Media House։ 18-րդ անգամ, մեկ հարթակ, տասնյակ գործընկերներ, մթնոլորտ, որտեղ ամեն ինչ սկսվում է մեկ գաղափարից, նոր ծանոթություններ, զրույցներ, ձեռքսեղմումներ, որոնք վերածվում են մեծ համագործակցությունների։ Նախ շատ գերազանց, ես գերագնահատում եմ ձեր աշխատանքը, հատկապես Տաթևի գլխավորությամբ, այս սիներգիան ստեղծելու համար, Հայաստանը զարգացման համար, նախ այս թիմային աշխատանքն է պետք։ Միմյանց փորձառությունները փոխանակել միմյանց մեջ և ինչ-որ նպատակներ, նոր նպատակներ արտադրել և այդ նպատակների համար roadmap-ներ ստեղծել։ Շատ հաճելի մթնոլորտ, շատ օգտակար հանդիպումներ, ուղղակի այսքան շատ մտերմիկ և օգտակար հանդիպում։ Ես առաջին անգամ եմ մասնակցում Global Media House-ի կազմակերպած ֆորումին։ Ինձ համար շատ տպավորիչ էր և ես գնահատում եմ շատ օգտակար։ Ընդհանրապես բիզնես ֆորումների գաղափարը շատ արդյունավետ է հայկական բիզնես միջավայրի համար, որտեղ ֆորումը առաջին հերթին հարթակ է, պլատֆորմա, որտեղ տարբեր բիզնեսի ներկայացուցիչներ հավաքվեն, մտքերի փոխանակում անեն, ծանոթանան, ինչու չէ, որտեղ այսօր կապերը շատ կարևոր են։ Աչքի ընկավ ինդուստրիալ բազմազանությամբ, ես տեսա, որ շատ տարբեր ինդուստրիաներ են ներկա, ճյուղեր, շատ լավ մթնոլորտ էր մարդկային շփումների առումով, որը ողջունելի է, արհեստականություն չկար, ամենակարևորը։ Ինչպես միշտ շատ լավ, քանի որ նմանատիպ միջոցառումները իրականում ծառայում են իրանց նպատակին և այդ նպատակը մեկն է, կարծում եմ, որ մենք ձեռք ենք բերում նոր բիզնես կապեր, նոր ընկերներ, ոչ միայն մեր բիզնեսը զարգացնելու համար, այլ ընդհանրապես այս կյանքում ապրելու և առաջ շարժվելու։ Շատ հետաքրքիր անցավ ֆորումը, շատ հետաքրքիր համագործակցություններ եմ ակնկալում։ Կարծում եմ, որ մեր հետագա գործունեությունը կշարունակվի և մենք կունենանք հետաքրքիր նոր ծրագրեր։ Շատ շնորհակալ եմ, մարդիկ կարող են փորձի փոխանակմամբ զբաղվել, մարդիկ կարող են կիսվել իրենց պատմություններով և մտածեն ինչպիսի համագործակցություն կարող են անել ապագայի համար։ Այսօր Global Media House ընկերությունը ևս մեկ անգամ բարձր մակարդակով առաջատարին վայել և առաջատարին բնորոշ միջավայրով իրականացրեց թվով 18-րդ Global Business Forum-ը։ Եվ ինչպես ամեն անգամ, ինչպես յուրաքանչյուր մեր հանդիպմանը, այս անգամ ևս շատ դրական միջավայր, մթնոլորտ, որի մասին մեր բոլոր հյուրերը անխտիր շեշտում էին, շատ հրաշալի էներգետիկա, հրաշալի համագործակցություններ։ Ես անձամբ ամեն անգամ մեծագույն բավականություն եմ ստանում, որ մենք կարողանում ենք շատ հրաշալի մարդկանց միավորել, ծանոթացնել, նոր հրաշալի համագործակցությունների սկիզբ դնել։ Դա ինձ համար և շատ հրաշալի զգացողություն է և իհարկե մեծ պատիվ, որովհետև Global Business Forum-ը այս տարիների ընթացքում ստեղծել է անհավանական համագործակցություններ, մարդկային ջերմ հարաբերություններ, գործընկերություններ և ընկերություններ, որոնք մեզ միշտ ու միշտ հիանալու առիթ են տալիս։ Global Business Forum-ը եղել և մնում է այն միջավայրը, որտեղ գաղափարները ձեռք են բերում իրական ձև, կապերը՝ իրական ուժ, իսկ նպատակները՝ իրական ճանապարհ։ Եվ գուցե հենց այդ պատճառով որոշ մարդիկ այստեղ գալիս են մեկ անգամ, իսկ հետո վերադառնում ամեն տարի, որովհետև կան հանդիպումներ, որոնք պարզապես անցնում են, իսկ կան հանդիպումներ, որոնք մնում են որպես նոր պատմության սկիզբ։ Global Media House։ Միշտ մեկ քայլ առաջ։